Առաջին հարցը օրբիտեր 3-ի խոցելու հանգամանքները, ուրեմն միջոց, այո, միջոցը ասակայի համակարգով է խոցվել օրբիտեր 3-ը, որը մոդեռնիզացրել են մեր ռազմամարտական ձեռնարկությունները, ընդհանրապես մեր ձեռնարկությունները բավականին լավ հյուրասեր են ասակայի հիմի մոդեռնիզացիան եւ ինչպես տեսնում ենք, շատ էֆեկտիվ է աշխատում։ Չէի ուզենա այսպես իրենց ոչ տխրեցնեի, ոչ ուրախացնեի հետո էֆեկտիվությունը, բայց ազեն աչքով էլ երևում է, որ ամբողջ աշխարհում բավականին մեծ կխացավանք հանդիսացող ԱԹՍ-ները, հայ ժողովուրդը, հայկական զինված ուժերը, թե պաշտոնության բանակը, թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շատ լավ պայքարում են դրանցնել և մեր ՕԳԿ-ն մեր որ հաստատ բարձր չգիտեն իրենց։ Մենք պաշտոնապես հայտնել ենք, որ մենք կիրառել ենք մարտական ԱԹՍ-ը, այստեղ հարց կա, ես կարծում հարցը դվողը պետք է հիշեր, մենք դա պաշտոնապես հաստատել ենք, այո։ Արդյունքները բավականին բարձր են, բայց ավելի մանրամասն չեմ կարող ասել, ռազմական գաղտնիք է։ Հաջորդ հարցը ադրբեջանի նավթադոլարները արդյունավետ ծախսին է վերաբերվում։ Ես որոշակի այսպես նախնական գնահատական տամ, որովհետև վերջնական նման գնահատականները անալիզ են պահանջում, ինքս կանեմ դա, բայց ժամանակ է պետք։ Այո, մեծ հաշվով ադրբեջանական այսպես չագերտավոր փառապանց բանակը, որ իր մասին շատ էր սիրում խոսել իրենց նախագահը և պաշտպանության նախարարը ու ոչ միայն իրենք, ըստ էության ցույց տվեց, որ իրենց զորատեսակներից ոչ մեկը ըստ էության այդ բարձր մարտունակություն և արդյունավետություն չի դրսևորել, անգամ ամենափառապանց շագերտավոր հատուկ նշանակության զորքերը, և տակը մնում է ինչ, տակը մնում են ԱԹՍ-ները կամ ինչպես ասում են գերիշխրի ձենքերը, որոնք էլ շատ թանկ են, որոնք ձեռք են բերվում հիմնականում Իսրայելից, ադրբեջանը կարծես թե բացառապես օգտագործում է իսրայելական ԱԹՍ-ներ, և այդ ԱԹՍ-ները շատ թանկ են ու այնքան էլ, չգիտեմ, մեծ արդյունք չեն տալիս, այդ գումարներն էլ ըստ էության կտրվում է ադրբեջանցիների հասարակ ժողովրդի, ինչպես ասում են, չափաբաժնից և ծախսվում է սուղությամբ։